14 Միխայել Կովալենկո եւ համար 69 Դենիս Դեդեչկո։ Կիսապաշտպանական երյակը նախ հետևենք Նոյա Գրոյին, Դանուս Պատարու փոխանցում Տուգանային հրապարակ Սերգեյ Վակուլենկո։ Արմեն Համբարձումյան բարձրից փոխանցում, ասավ գնդակին Ջեյսոն Մարտինեսը, գրոհ շարունակվում է Օգանա։ Եվս մեկ փոխանցում Վակուլենկո։ Շատ կարևոր ֆուտբոլիստը հիմա արված եւ գոլ։ Բացում է հաշիվը Արարատ Արմենիան, երրորդ անկյունայինը վերածվում է գոլի Դավիթ Հումանեսը։ Անցում Տուգանային հրապարակ Ֆուրջել Նարսինգը, որ այսօր աչ լատերալի պարտականություններ է կատարում, այսինքն խախտեց կանոնները, մրցավարը Կարմիր քարտ ցույց տվեց, այդուհանդերձ Արարատը հաղթեց այդ մրցավեճում։ Փոխանցում Տուգանային հրապարակ, հերաշտում է գնդակը Հումանեսը, Ալեշանդրե Օլիվերա արվածում, որ թիմն է ավելի լավ իրացնում, որ թիմն է ավելի լավ օգտվում մրցակցի սխալից։ Նրին թեև Միխայել Կովալենկոն նույն իմաոլից առայությանը տված հարչ։ Փոխանցում ձախ Դանուս Պատարու դեպի Տուգանային հրապարակ, հաղթեց երկրորդ հարկում Մայս եւ Դավիթ Հումանես։ Խաղարկում ձախ եզրում հիանալի էր պարզապես Շահինյան, Սանոգո ու Ջեյսոն Մարտինես, բայց փոխանցումը չստացվեց։ Իրվելու փաստն արդեն հուշում է, որ կամ ապացուցում է, որ ժամանակ չի ստանում ու նաև այնտեղ է Վարդան Շահատունին, որի մասին քիչ անց կխոսեմ։ Մարտինես հարված եւ գերազանց խաղաց վեց ոչ ոքի։ Թիմերը մեկական միավոր վաստակեցին նաև իրար միջև նախորդ խաղում, նոան հավասարեցնում է հաշիվը։ Այսքան երկար խոսեցի այն մասին, որ այս թիմերի միջև վերջին հանդիպումները հիմնականում ոչ ոքիով են ավարտվել ու հիմա այստեղ էլ հաշիվը հավասարվեց Ալեշանդրե Օլիվերան, դառնում է գոլի հեղինակ։ Այս ֆուտբոլիստը գրավել էր նաև Ալաշկերտի դարպասը եւ այսօր խաղալով մեկնարկային կազմում օգտագործում է իր շանսը։ Ահա կրկին ձախ թևով գրոյեց Նոան, Ալեշանդրե Օլիվերան ստացավ գնդակը, ընթացավ առաջ, չհասցրին նրա հետևից Արարատ Արմենիայի ֆուտբոլիստերից եւ ոչ ոք։ Ահա այստեղից ավելի լավ կերևա Սիմոնյանի փոխանցումը մեկ հպումով, Մենեզեսը շատ աչ էր տեղակայվել այդ տարածությունը, որ բաց էր մնացել, շատ լավ օգտագործեց Ալեշանդրե Օլիվերան նրա։ Արարատ Արմենիան մինչ այս մասնավորապես 1-0 հաշվի ժամանակ այս թիմը ավելի շատ պաշտպանվելով էր։ Հումանես եւ գոլ։ Արարատ Արմենիան հասնում է հաջողության, Սպատառում է իրաստելու այս Տուգանայինը, փոխանցում է հետևում Մաքսիմ Մայրովիչ, հարված է պետք կատարել, շատ լավ պահուներ նույն այս մրցավեճը, դեռ շատ բան կարող է փոխվել մրցաշարային հուսակում, հեռացրեց գնդակը Չուպիչը, Սիմոնյան, փոխանցում Տուգանային հրապարակ, Մայրովիչը հաղթեց երկրորդ հարկում եւ մրցը չստացվեց Մարտինեսի, բայց գնդակը մնում է Տուգանային հրապարակում, Զաքարիա Սանոգոր նոան հաջողությամբ դուրս է գալիս պաշտպանությունից, լավ փոխանցում Պավել Դեոբալդ, հարված է կատարում Դեոբալդը, շատ շտության արդյունքում էին միավորներ պարգևում Նոային եւ այդ ֆուտբոլիստների շարքին կարելի է դասել նաեւ Պավել Դեոբալդին, որը գերազանց մրցաշրջանման գծում խաղը կարող են ակտիվացնել այս երկու ֆուտբոլիստները, հարված կոմպակտ պաշտպանություն է կառուցել, որը փորձում է ճեղքել Նոան, չի ստացվում, գնդակը վերադառնում է Նոայի մոտ, Արտյոմ Սիմոնյան ընդանում է առաջ, մտավ Տուգանային հրապարակ, չկա խախտում, Անակին դուրս գալիս իր տեղից, հեռացնում գնդակը Համբարձումյան, Ջեյսոն Մարտինես մենմենակ է մնում եւ չի կարողանում գրավել Նոայի մասին, որը հենց նույն Արարատ Արմենիայի հետ Տուգանային հրապարակ, Մայրսոն Լիման փոխանցում եւ գրողը շարունակվում է, Համբարձումյանն է հարվածում գոլ։ Հետևաբար երևի թե անակնկալ չէ այս դարպասի գրավումը, հիմա Նոան դեռ ունի ժամանակ, քիչ առաջ կորցրեց գնդակը եւ Արարատ Արմենյանն է անցնում հակագրուի, Շայնյան, Ջեյսոն Մարտինես կարող է հիմա փակել բոլոր հարցերը, կարողացավ փրկել Վիմեր Կատին, երկրորդ անգամ է փրկում, գերազանց խաղաց եզրից ձեռնարկած գրուհի արդյունքում խփեց, բայց միայն այդքանը, հիմա Սպատառուն ընկավ, չկա այստեղ էլ, չկա խախտում, ծած Ալաշկերտ Նոա խաղը, երբ բորը շատ հեռու տարածությունից հարվածով ֆանտաս ներկայացնեմ, թե որ թիմերն են լինելու այսօրվա մրցող թիմերի առաջիկա մրցակիցները, Դերմենյան այսօր հերվից հարված, անակնկալի էին բերում։